Վաղ առավոտյան անցնելով քաղաքի փողոցներով, լսելի է միալար բզզոց։ Կարելի է մտածել, թե հունձի սեզոնը վաղուց ավարտվել է։ Ո՞վ է այս ամենի հեղինակը։ Կրկին ու կրկին կոմունալ ծառայության աշխատակիցներն են, վաղ առավոտից հնձում են մայթերի խոտն ու հավաքում աշնան տերևները։ Ինչպես միշտ, ամեն օր նույն բանն է։ Մեր կոմունալի աշխատակիցները քաղենգը, երկու հոգով քաղենգը, որպեսզի մաքուր ալի քաղաքը, գեղեցիկ ալի։ Այսօր Հովսեփյան փողոցը, գրեթե լերի փողոցը քաղեցին, լացին վար, որպեսզի այսօր նույն բանվորները գուքան հավաքեն տանին գետիկ, որ փողոցը մաքուր ալի, գեղեցիկ ալի, բոլորի համար լավ ալի։ Եվ օգտվելով առիթից ես գուզեմ, որ մեր ժողովուրդը ճիշտ հասկնան, մեր բնակիչները, քաղաքի բնակիչները շատ կկեղդոտեն, շատ անփույթ կվերաբերվեն մեր քաղաքի նկատմամբ։ Շատ խնդրած գալի, որ սիրելի քաղաքացիներ, մաքուր պահեցեք քաղաքը, մեր տունն է, մենք կապրենք այստեղ, եւ շատ խնդրած գալի, որ լավ պահենք, մեր անունն է, մեր պատիվն է։